Սյան, հետո պատրաստվի Էդգար Խաչատրյանը։ Շնորհակալեմ։ Պարոն Ղազարյան, սեպտեմբերին հարցում եմ արել, կցանկանամ հարցումից մի քանի տող կարդալ և սրա մասին լսել ձեր դիտարկումները։ 2020 թվականի տարեսկզբին ազգային ժողովի կողմից ընդունվեց և ուժի մեջ մտավ ՀՀ քրեական օրենսգրքի փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին ՀՀ 87N օրենքը։ Ըստ օրենքի 223.1 հոդվածի առաջին կետի քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ տալը կամ ստանալը կամ պահպանելը պատժվում է ազատազրկմամբ 7-ից 10 տարի ժամկետով, գույքի բռնագանձմամբ կամ առանց դրա։ Խնդրում եմ տրամադրել հետևյալ տեղեկատվությունը։ Օրենքի ընդունման պահին սույն օրենքի իմաստով քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող փակագծերի մեջ օրենքով գող կամ քրեական հեղինակություն քանի անձ է եղել Հայաստանի Հանրապետությունում։ Նշեք դրանցից քանիսն են եղել քրեական հեղինակություններ, քանիսը օրենքով գողեր։ Օրենքով գողերին նշեք ըստ անուն ազգանունների, հանրությանը հայտնի մականունների և ծննդյան տարեթվերի։ Օրենքի ընդունումից հետո նրանցից քանիսն են լքել երկիրը, քանիսի նկատմամբ է նախաձեռնվել քրեական վարույթ, քանիսն են կալանավորվել, քանիսին հայտնաբերել չի հաջողվել։ Օրենքի ընդունումից հետո մինչ այս պահը քանի օրենքով գող է մուտք գործել Հայաստանի Հանրապետություն, քանիսն են լքել երկիրը, նշեք նրանց տվյալները։ Պարոն Ղազարյան, մենք ընդունել ենք քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունենալը, պահպանելը, այսինքն օրենքով գող լինելը և այդ կոչումը պահպանելը, քրեական ասնող նորմ 2020 թվականի տարեսկզբին, բայց մեր հանրության շրջանում դեռևս կան կասկածներ, որ սա կիրառվում է ընտրանքային կամ ոչ բոլորի նկատմամբ, ինչը նաև կարող է կոռուպցիոն ռիսկերի հանգեցնել, այսինքն ինչ որ օրենքի գողի նկատմամբ կիրառվի, որևէ մեկի նկատմամբ չկիրառվի, կխնդրեմ սրա մասին խոսել և ընդհանրապես խնդիրը ոչ միայն օրենքով գողերն են կամ քրեական հեղինակությունները, այլ նաև այս քրեական ենթամշակույթը մեր հանրության շրջանում, հա։ Նոր պարոն Քոչյանը ինձ շատ մտահոգիչ հայտարարություն արեց, ասեց գործտվողների մասին այդ բանը, օրենքը կամ application-ը, ինչը շատ խնդրահարույց է, որ մեր պաշտպանության հանձնաժողովի նախագահը նման արտահայտություն անում, ինչու, որտեղ դա ոչ թե գործտվողների մասին… Ես կատակով ասեցի, Հայկ, այդպես տարածված է Հայաստանում, բայց անգամ չի կարելի դրա մասին կատակ անել, ինչու, որովհետև հաղորդում ներկայացնելը, հանցագործության մասին հաղորդում տալը, ոստիկանության համագործակցելը, կամ եթե օրինակ դեպք է եղել մասնավոր տարածքում կամ ինչ-որ տնտեսվարողի տեսանկարանող սարքերի հասանելիության տարածքում, հաճախ այսօր ունենում են խնդիրներ, երբ իրավապահ մարմինները գնում են տվյալ տեսանյութը վերցնելու, տվյալ քաղաքացին խուսափում է տալուս, որպեսզի ինքը բակում չպիտակավորվի, իրեն քրեական ենթամշակույթ կրող անձին կամ հանրության մեր շուրջ գտնվող մեր քաղաքացիները չպիտակավորվի, ասեն դու ինչու ես համագործակցել ոստիկանության հետ, ինչու ես օգտել, որպեսզի հանցագործությունը բացահայտվի, այսինքն սա լուրջ խնդիր է, որ մենք ունենք, ինչ աշխատանքներ ենք տանում, որպեսզի հանրության շրջանում այս կարծատիպերը կոտրվեն, որպեսզի հաղորդում ներկայացնողը, ոստիկանության համագործակցողը ոչ թե լինի գործտվող, այլ լինի քաղաքացի իր երկիրը սիրող, իր հանրությանը սիրող քաղաքացի։ Արդյոք մենք պատրաստում ենք տեսահոլովակներ, որպեսզի մարդկանց օգնենք հաղթահարելու այս արգելքը, որը մինչ օրս գործում է։ Արդյոք այս իմաստով աշխատանքներ տանում են դպրոցներից սկսած, որպեսզի մեր քաղաքացիները պատիվ համարեն ոստիկանության հետ համագործակցել և օգտերը, որպեսզի բացահայտվեն հանցագործություններ, ոչ թե պիտակավորենք և որոշ չեմ ուզում պիտակավորումները նշել։ Շնորհակալություն։ Ես մի հատ արձագանք եմ, պարոն Սարգսյան, ես պարզապես կատակի լեզվով ասի, որ Վրաստանում այդպես էին ասում, որտեղ Վրաստանը միշտ այդպես ենթամշակույթի հետ սենց կոմֆորտ միջավայր ունեցել է, դա անցել է, բայց ինչ վերաբերվում է, թե որ երկրների քաղաքացիներ ինչքան ներգրաված են այս երևույթների դեմ, հա, որպես տեղեկատվություն փոխանցող, դա բոլոր զարգացած երկրներն են, Շվեյցարիայից սկսած Դանիայով վերջացրած, և հետո է խնդիրը, որ մեր հասարակությունը ընդունում եմ, որ ինքը պետք է պատրաստ լինի, եթե տեսնում է ինչ-որ մի ապօրինի գործողություն, արագ վարել, վտանգներ, ինքը պետք է անմիջապես ունենա հնարավորություն ոստիկանությանը հաղորդի, բայց մենք պետք է այնպես անենք, որ այդ հաղորդումը հասանելի լինի և ունենա իրավական հետևանք, որտեղ այդ հաղորդումը գալիս է, հասնում է և չգիտեն, հետո ինչ անեն այդ հաղորդման հետ, ինչ արագությամբ գալի, իրավական ընթացակարգերը թույլ տալիս են, որպեսզի վերջնական որոշման գան։ Իհարկե
Այդ մշակույթը պետք է մտնի մեր ժողովրդի մեջ, ընդունում եմ, եւ դրա համար բոլորս էլ դպրոցից սկսած, ընտանիքներից սկսած անելիք ունեն։ Խնդրեմ, պարոն նախարար։ Պարոն Սարգսյան, շնորհակալություն հարցի համար։ Ինձ թվում է, պարոն Սարգսյան, ես չեմ ուզի այս ամբիոնից դրանց մասին այսքան երկար թվարկեմ, իրանց համար շատ ճոխ կլինի այդ այս ամբիոնից, ես իրանց մասին բարձրաձայնեմ։ Ես միայն և միայն ձեզ վստահեցնում եմ, որ չի կարող որևէ հովանավորչություն լինի, օրենքով գող կամ ենթամշակույթ, դա բացառվում է։ Եվ երկրորդը, այսօր բոլորը գտնվում են և ոստիկանության, և ազգային անվտանգության, և մյուս իրավապահ կառույցների ուշադրության կենտրոնում, և ունենք օպերատիվ մշակման գործեր ոստիկանության մոտ ժամանակներս, դրանց մասին մենք հրապարակային կհայտարարենք։ Ինձ թվում է, մյուս բաներն ես ձեզ գրավոր կպատասխանեմ, եթե դեմ չեք։ Շատ լավ։ Շատ լավ։ Արձագանքելով, պարոն Ղազարյան, ինչ աշխատանք ենք տանում, որպեսզի ոստիկանության այդ համագործակցությունը հանրության շրջանում չդիտարկվի որպես արատավոր փախարակելի երևույթ, այլ հակառակը լինի գովելի և դեռ մանկուց դպրոցներից ուսուցանվի։ Ինչ աշխատանք է տանում այս իմաստով ներքին գործերի նախարարությունը որպես քաղաքականություն մշակող մարմին։ Տիգի Սարգսյան, եթե դուք եք պատասխանելու, նաև անդրադարձեք որևէ երկիր, որտեղ գաղտնիություն է պահվում նման մարդկանց անվտանգությունը ապահովելու տեսանկյունից, որտեղ դա բարդ խնդիրներ են, պետք է գտնենք լուծում։ Խնդրեմ։ Շնորհակալություն։ Նախ ես ասեմ, որ Հայաստանի Հանրապետությունում ընդհանուր հանցավորության շրջանակները մենք ունենք արդեն իսկ համանման հարթակ, ազդար.մ կայքի մասին է խոսքը, որտեղ իհարկե հանցավորության որոշակի շրջանակի մասով կա սահմանափակվածություն, կոռուպցիոն, բնույթի դեպքերի մասով կարելի է տալ հաղորդում այս հարթակի միջոցով, բայց հարթակը երաշխավորում է անձի անանունությունը, այսինքն ցանկացած իրավիճակում հնարավոր է թողնել հաղորդագրություն, և եթե հաղորդագրությունը բավարարում է օրենքով սահմանված պահանջներին, այսինքն կա հստակ իրավիճակ, կարող ենք անձին նույնականացնել ինչ-որ մի եղանակով, ապա դատախազության հանձնարարականի հիման վրա օպերատիվ հետախուզական ճանապարհով այս տեղեկատությունը ստուգվում է։ Միգուցե կարիք կա դիտարկելու ավելի ընդլայնելու հարթակի, այսպես ասեմ, առարկա հանդիսացող հանցագործությունների ցանկը, բայց այստեղ ևս չպետք է տրվենք ծայրահեղության գիրկը, որովհետև մարդկանց համար ավելի նախընտրելի տարբերակը կլինի անանուն եղանակով կարճ երկտող թողնելը, հա, չակերտավոր այս հարթակի միջոցով, և հետագայում արդեն շրջապտույտի մեջ է հայտնվելու իրավապահ համակարգը այս հաղորդագրությունների ստուգման մասով։ Բայց ես պետք է նշեմ, որ հատկապես արդարադատության նախարարության մեր գործընկերները որպես հարթակի ներդերման հիմնական պատասխանատու և նաև գլխավոր դատախազությունը որպես հարթակը վարող հիմնական մարմին տարբեր իրազեկման միջոցառումներ իրականացրել են, և վերջին տվյալներով բավական բարձր աճ կա հարթակի օգտագործելիության մասով։ Կարծում եմ, հետևողական աշխատանքի արդյունքում այդ գործ տալ եզրութաբանությունը ի վերջո դուրս կգա, որովհետև հենց օրենքի ընդունումը նպատակադրված էր այս տեսանկյունից, որ ի վերջո ոչ միայն մենք պետք է խոսենք իրավապահ համակարգի նկատմամբ վստահության կոնտեքստում, երբ որ անդրադառնում ենք հանցագործության մասին հաղորդում տալու թեմային, այլ սոցիալական պատասխանատվության ասպեկտի մասով պետք է անդրադառնանք թեմային, որովհետև ի վերջո հանրության յուրաքանչյուր անդամ պետք է հասկանա, որ միայն իրավապահ համակարգի գործը չէ երկրում կարգ ու կանոն հաստատելը, և յուրաքանչյուրս ենք պատասխանատու մեր կողքին նստած անձի կամ հասարակության ցանկացած անդամի նաև վարկագծին համապատասխան իրավական գնահատական տալու մասով։ Իսկ պարոն Սարգսյանի հարցադրման ի պատասխան ես ասեմ, որ հատկապես ոստիկանության մեր տարբեր ստորաբաժանումները, համայնքային ոստիկանության, պարեկային ծառայության տարբեր միջոցառումներ հենց դպրոցահասակ երեխաների շրջանակներում իրականացնում են, բայց ոստիկանության նոր ռազմավարությունը 24-26 թվականների ավելի համալիր կերպով կանրադառնա հարցին, և ես հուսով եմ, որ առիթ կունենանք միասին այդ բլոկը քննարկելու արդեն աշխատող ընկերների ներգրավում։ Շնորհակալություն, Տիգին Սարգսյան, ասեմ ձեզ, որ ձեր ասացի մեջ ամենակարևոր շեշտադրումը, որ այս երկրին պետքա տեր, յուրաքանչյուր քաղաքացի պետքա տիրոջ զգացումով մոտենա նմանատիպ պետական հարցերին, կարևոր չի մեծ թե փոքր, եթե տիրոջ զգացումը կա, ինքը չի հանդուրժի կեղտոտել փողոցը, չի հանդուրժի իրավախախտումները, և կլինի ամբողջական այն անվտանգային միջավայրը, պետք է ստեղծել միասին, դպրոցից սկսած, ընտանիք, դպրոց և այլ։ Վերջին հարցը Էդգար Խաչատրյան և Արմեն Խաչատրյան։